Ձեզ հետ շատ ենք խոսել հայ-ռուսական հարաբերությունների մասին, բայց հատկապես 2020 թվականի պատերազմից հետո շատ հակասական կարծիքներ, հակասական մոտեցումներ կան այդ հարաբերությունների մասով, նաև դժգոհություններ կան, որ Ռուսաստանն այսպես ոչ պատշաճ կերպով Հայաստանին իր ռազմավարական գործընկերոջը աջակցեց այդ ընթացքում, նաև դրանից հետո հիմա գիտեք գործընթացներ են, դեռ չլուծված հարցեր կան։ Ինչ ընդհանուր դիտարկումներ նախ ունեք։ Եկեք փաստենք մի քանի հիմնական հանգամանքներ։ Հայ-ռուսական միջպետական հարաբերությունները կարևոր նշանակություն ունեն երկու կողմերի համար էլ, եւ այս իմաստով ներկայումս դուք պատերազմը հիշատակեցիք, այո, գտնվում ենք այդ պատերազմական որոշակի կարգավորումների փուլում, գիտեք, որ բացի երկկողմ հարաբերություններից կան երրակողմ ձևաչափեր, սկսած նախորդ տարվա նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությունից պատերազմի կանգնեցման երրակողմ աշխատանքային խումբ փոխվարչապետների մակարդակով եւ տարբեր ինտենսիվությամբ, տարբեր ակտիվությամբ այդ աշխատանքների ընթացքի մեջ են, բայց իմ ընդհանուր գնահատականը այն է, որ ներկայումս Հայաստանն ու Ռուսաստանը նորովի դրական իրար վերագտնում են։ Հայաստանն ու Ռուսաստանը նորովի դրական իրար վերագտնում են փոխադարձ շահերի համատեքստում, եւ դրա վկայությունն է նաեւ վերջին ամիսների ընթացքում հիմնական ձևաչափերի վերագործարկումը։ Դրա օրինակներից մեկն էլ այս միջ տարածաշրջանային ֆորումի անցկացումն է, նախորդ 7-րդը տեղի ունեցել 3 տարի առաջ, և հիմա փաստորեն վերականգնվում է այս ձևաչափը, որը շատ կարևոր է, օրինակ իմ կարծիքով Հայաստանը բացի այսպես ընդհանուր ֆոնային ֆորումներ անցկացնելուց ռուսական կողմի հետ կարող է կենտրոնանալ Ռուսաստանի, ենթադրենք 10 կամ 20 սուբյեկտի նահանգների հետ լուրջ գործնական հարաբերությունների վրա, որոնք թվականակով, ազգաբնակչության եւ տնտեսությամբ համաչափելի են Հայաստանի տնտեսության հետ, եւ այստեղ մենք կարող ենք գործարկել նաեւ այնպիսի առավելություն, ինչպիսին այդ նահանգներում հայկական ակտիվ համայնքների գոյությունն է։ Մենք գիտենք, որ Ռուսաստանի հայ համայնքը լրացուցիչ կապող դեր եւ նշանակություն ունի միջպետական հարաբերություններում, գիտենք նաեւ հայ գործարարների եւ ընդհանրապես հայկական կապիտալի դերակատարումը, ռուսաստանական ծագումով հայկական կապիտալի դերակատարումը Հայաստանի կյանքի բոլոր ասպարեզներում, եւ 10 կամ 20 այդպիսի սուբյեկտների հետ հորիզոնական հարաբերությունները մեր մարզերին զարգացման բավական հնարավորություններ կտան։ Այս երկու օրը ես առիթ ունեցա ծանոթանալու նոր մարզպետների հետ, որոնք նոր սերնդի քաղաքական կամ պետական գործիչներ են, և իրենց համար էլ նորություն են այս ձևաչափերը, կա դրական հետարքրություն տեսնելու, իմանալու, խորանալու, ընկալելու, այցելելու, հյուրեր ընդունելու և գործնական հարաբերությունները զարգացնելու։ Երբ խոսում ենք Հայաստանի Ռուսաստանի նորովի իրար վերագտնելու կամ վերագնահատելու մասին, անպայման պետք է խոսենք նաև այնպիսի կարևոր ձևաչափերի վերագործարկման մասին, ինչպիսին միջտարածաշրջանային միջկառավարական հանձնաժողովն է և միջխորհրդարանական հանձնաժողովը։ Դրանք նույնպես վերջին մեկ տարում կամ երկու տարիների ընթացքում պասիվ են անցկացվել կամ չեն անցկացվել, և կարծում եմ, որ Հայաստանը բավական լուրջ օրակարգ ունեն ձևավորելու, հատկապես միջկառավարական հանձնաժողովում։ Ես նկատում ունեմ նաև այստեղ լեռնարդյունաբերության վերամշակման և նոր ատոմակայանի շինարարության հարցը։ Վերջերս ազգային ժողովի նախագահ Սիմոյանի Մոսկվա այցելության ընթացքում մենք առիթ ունեցել ենք հանդիպելու, և հայ համայնքի հանդիպման ժամանակ մենք բարձրացրել ենք այս հարցը, որ Հայաստանը առաջիկա նիստում միջկառավարական առաջարկի, որ այս հարցերով աշխատանքային խմբեր ձևավորվեն, ճիշտ է, կա մասնավոր առաջարկություն ընկերություններից մեկի կողմից, որը Ռոսնեֆտի հետ ինտեգրված ընկերություն է և Ռոսատոմն էլ հետարկություն ունի, բացի ներկայիս մեր ատոմակայանի գործունեությունը, որ վերագործարկվում է մինչև 26 թվականը, ցանկություն կա 26-36 թվականին նույնպես վերագործարկելու, բայց այդ վերանորոգման աշխատանքների
բանակցային կամ փաստաթղթային ֆինանսական ծավալը համադրել է նոր ատոմակայան կառուցելու գործընթացի հետ, լավ կլինի, որ հայկական կողմը առաջիկա մեջկառավարական նիստին այդ օրակարգով ներկայանա։ Եվ այս ձևաչափերի վերագործարկումը գործի է դնում կոնկրետ մարդկանց խմբեր և կոնկրետ գործիչներ, որոնք ոչ միայն Երևանում կամ Մոսկվայում նստած ենթադրում են, թե Ռուսաստանը ինչ է մտածում կամ հայի գործընկերները ինչ քաղաքականություն են վարում, այլ երկխոսության միջոցով են փոխադարձ շահերը համադրում։ Այս իմաստով ես տեսնում եմ բավական լուրջ դինամիզմ, կա նաև լուրջ խորքային գործընթաց երկու երկրների առաջին դեմքերի մակարդակով, և գիտենք, որ արդեն 3 անգամ, 3 ամսյա պարբերականությամբ Մոսկվայում Պուտին Փաշինյան հանդիպումներ են տեղ ունենում առանց պատվիրակությունների, խորքային գործընթաց, ասել է նաև դա, նկատում եմ, որտեղ ըստ էության գնում են փոխադարձ համաձայնեցման գործընթաց, ինչպես երկու կողմ, այնպես էլ տարածաշրջանային ամենակենսական հարցերի շուրջ։ Այս օրինակ նաև որոշակի մտահոգություններ են առաջան, որովհետև նման հանդիպումներից հետո ինֆորմացիան շատ չէ, ու հնարավոր է ինչ-որ անդրկուլիսյան քննարկումներ, գործարքներ լինեն, նաև մենք ունենք չհստակեցված շատ հարցեր, դեմարկացիա Ղարաբաղի կարգավիճակ։ Գիտեք, ես չէի դա վերագրի անդրկուլիսյանին, դրա համար անվանում եմ աշխատանքային գործընթացներ, որովհետև երբ կուտակ առանց պատերազմի էլ կային մի շարք թյուրիմբռնումներ, առանց այդ էլ կային մի շարք չլուծված հարցեր, և հիմա պատերազմից հետո, երբ որ առաջին հերթին անհրաժեշտություն կա անվտանգային միջավայրի կայուն ձևավորման համար, մի շարք հարցեր այսպես հնդացած կամ եղած ձևաչափերով կյանքը ցույց տվեց, որ հնարավոր չէ կամ համակարգերը ձևավորված չեն, պատրաստ չեն դրանք սպասարկելու։ Այստեղ մնում է միայն տարբերակը առաջին դեմքերի մակարդակով խորապես քննարկելու, ի վերջո այդ հանդիպումներին նախորդում են երկու կողմից պետական ամբողջ համակարգերի ինչու՞ չէ նաև քաղաքական կամ հնչած բոլոր հանրային տեսակետների հաշվի առնելով բոլոր այդ տեսակետների վերլուծություն և համադրում։ Ես դրա անդրկուլիսյան պայմանավորվածությունների կամ նոր անսպասելի ինչ-որ բաների հայտի չէի վերագրի, այլ կվերագրեի աշխատանքային գործընթացի, լավ կլինի, որ այդ փուլին հաջորդի արդեն ինստիտուցիոնալ վերագործարկումը մեր հարաբերությունների, դրա համար նվազագույնը 3 ձևաչափ առանձնացնում եմ, այս միջ տարածաշրջանային համագործակցության ձևաչափը, միջկառավարական հանձնաժողովի և միջխորհրդարանային համագործակցության հանձնաժողովի։ Պարոն Նավոյան, մենք տեսնում ենք, որ ի տարբերություն օրինակ արևմտյան համանախագահների, որոնք անդադար պնդում են, որ Ղարաբաղի կարգավիճակի հարցելուց վաշ չէ, պետք է սկսել բանակցություններ դա քննարկման համար, Ռուսաստանն ասում է, այո, պետք է, բայց հիմա կան ուրիշ կարևոր հարցեր։ Մենք ի վերջո կարող ենք ակնկալել, որ մեր այսպես ռազմավարական դաշնակիցը մեզ այս հարցում կօգնի։ Գիտեք, երբ ասում են Մինսկի խումբը այլ բան է ասում, Ռուսաստանը այլ բան, մի քիչ անհեթեթ է հնչու, որովհետև Ռուսաստանը այդ Մինսկի խմբի անդամ երկրներից է, վերջերս էլ փոխեց համա իր ներկայացուցիչին, համանախագահին, դա նույն գործընթացն է, ընդամենը ռետորիկայի գուցե տարբերություն կա, ավելին Մինսկի խմբում էլ ըստ էության Ռուսաստանի առանձնահատուկ դերակատարություն է ընդունվում և ճանաչվում է, նկատում եմ տարածաշրջանում ինտեգրված։ Այստեղ կարելի է խոսել արևմտյան Եվրոպայի և ընդհանրապես արևմտյան երկրների հետ Հայաստանի զարգացման մակարդակի համադրման մասին, որովհետև Մինսկի խմբում այլ երկու գործընթաց չի կարող լինել։ Ի վերջո հայ-ռուսական ռազմաքաղաքական համագործակցությունն էլ արտացոլվում է, նկատում եմ հիմա խաղարարների առկայությունը Լեռնային Ղարաբաղում, Հայաստանի բանակի արդիականացում կամ վերափոխումներ, ի վերջո այդ գործընթացը ինչ-որ կերպ նաև համադրել է Մինսկի խմբի ջամկերի հետ, նաև հումանիտար խնդիրների լուծմանը, որ բարձրաձայնում են։ Ես հակված եմ, որ Մինսկի խմբի ակտիվությունը կամ ակտիվացումը ոչ թե Ֆրանսիա, Ամերիկա առանձին, Ռուսաստան առանձին, այլ բոլոր երեքով նաև նպատակ ունի որոշակիորեն զսպել
պաշտոնական Բաքվին եւ Ադրբեջանի որոշ նկարտումներ, որովհետեւ մեկ ձևաչափ երակում, այս ձևաչափն է տարածաշրջանային ապա շրջափակման եւ որոշակի համաձայնագրերի մասին է խոսվում նաեւ Ադրբեջանի հետ հարաբերություններ հաստատելու, ինչ որ նվազագույն շփումներ ունենալու, հումանիտար հարցերի լուծում, սահմանային ճշգրտումներ։ Ինձ թվում է, որ այս հայ-ռուսական երկկողմ հարաբերությունները Ռուսաստանի միջնորդությամբ, Ադրբեջանի Հայաստանի մասնակցությամբ երակում համաձայնությունները ի վերջո իրենց լեգիտիմությունը կամ դրսևորումը ստանալու են Մինսկի խմբի համանախագահների գործունեության շրջանակներում, սկսած ռազմաքաղաքական լուծումներից մինչև հումանիտարը, բայց քանի որ հետ պատերազմական փուլում ենք եւ հումանիտար խնդիրների առաջնային լուծման խնդիրներ կար, գիտենք որ շատ լուրջ ռետորիկա է նաեւ հնչում այդ իմաստով, որ հումանիտար խնդիրների նաեւ լուծման համար Մինսկի խումբը ակտիվություն ցուցաբերի, սա բնավ չի նշանակում, որ հիմնական հարցը, կարգավիճակի ճշտման հարցը, այն առաքելությունը, որի համար 92 թվականին այս ձևաչափը ստեղծվել է, սա բնավ չի նշանակում, որ այն սպառված է, այն կենսական է, այն օրակարգում է, պարզապես պատերազմից հետո հարցերի առաջնահերթություններն են փոխվել։ Բայց դրանք տարբեր են կարծես Ռուսաստանի ամեն դեպքում եւ արևմտքի համար։ Դուք նշեցիք իհարկե Անհեթեթ հետ մտածումը, բայց ամեն դեպքում նկատելի է, որ երկու արևմտյան համանախագահները անընդհատ պնդում են, որ պետք է հենց հիմա քննարկել Ղարաբաղի կարգավիճակի հարցը, իսկ մեզ համար դա ամեն դեպքում էական հարց է։ Գիտեք, երբ ասում են Ղարաբաղի կարգավիճակի հարցը, հայկական կողմից լինի, ռուսական կողմից լինի, մեկ ուրիշ կողմից լինի, ես միշտ ուզում եմ լսել, թե ինչ նկատ ունենք Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Մենք անվերջ չէ ենթադրենք որևէ, նույն Ռուսաստանն էլ ենթադրենք, ասում է կարգավիճակի հարցը քննարկենք, իսկ Ռուսաստանի պատկերացումը ինչ է, չէ, ես ուզում եմ նախ հասկանամ ինչ են այդ մտոչումները, կան արդյոք տարբեր մտոչումներ, երբ որ Ռուսաստանը ասում է քննարկենք կարգավիճակի հարցը, արդյոք Ռուսաստանը նկատ ունի անկախությունը, կամ երբ որ Ֆրանսիան ասում է քննարկենք կարգավիճակի հարցը, արդյոք Ֆրանսիան նկատ ունի անկախությունը Ղարաբաղի։ Կարծում եմ բնավել ոչ, երբ ասում են կարգավիճակի հարց, նկատի ունեն ինչ որ իմաստով, ինչ որ հարցի ամրագրում, որպիսի համարեն, որ հարցը լուծված է։ Մենք գիտենք, որ Մինսկի խմբի վերջին ձևակերպումներում միջանկյալ կարգավիճակի մասին էր խոսք գնում, արդյոք Մինսկի խմբի անդամ երկրները առանձին եւ միասին վերցրած վերանայել են իրենց մտածումը եւ պատերազմից հետո ոչ թե միջանկյալ կարգավիճակ կամ որոշակ ինքնավարություն, արդյոք սա վերանայել են եւ անկախություն են ուզում, այստեղ կա ռետորիկա եւ որոշակի շփոթ, բայց այլ հարց, որ տարբեր երկրներ տարբեր մտածում ունեն տարածաշրջանի դասավորության, հիմնական դերակատարների դերակատարության եւ դերաբաշխման, բայց նորից եմ ասում, գլոբալ մակարդակում Ռուսաստանը, Ամերիկան եւ Ֆրանսիան ի վերջո համաձայնվում են կամ համաձայնեցնում են իրենց գործողությունները, դրա լավագույն վկայությունը Ռուսաստանի կողմից Մինսկի խմբի անդամ երկրներից մեկի կողմից խաղարարների մուտքներ Լեռնային Ղարաբաղի, ի վերջո դա չի հակասել համանախագահող երկրների մտածումներին, բայց ամեն դեպքում նրանք արխավիճակ չունեն, Ղարաբաղները միջազգայնորեն հաստատված չէ նրանց մանդատը, այնտեղ Բաքուն էլ սանընդհատ շարքում է եւ վառի տալիս մտածելու, որ գուցե 4 տարի հետո նրանք ալևս այնտեղ չլինեն։ Դուք խոսում եք ընդհացակարգերից, ես խոսում եմ գործնականում ինչ կա։ Գործնականում կար համանախագահ երկրներից մեկի կողմից խաղարների մուտք, որը պաշտոնական մակարդակներում Ֆրանսիայի ու Ամերիկայի կողմից որևէ առարկության չի հանդիպել, նկատ ունեմ համաձայնեցված էր եւ այս իմաստով Ռուսաստանին որոշակի դերակատարություններ վերապահված, այդ դերակատարությունը հիմա էլ կա, որովհետեւ անկախ բոլոր այս ձևաչափերից չմոռանանք, որ Մինսկի խմբում Ռուսաստան, Ֆրանսիա եւ Ամերիկայի միացյալ նահանգներ երկխոսությունը երբեք չի դադարել, եւ ավելին այստեղ
հավանաբար վատ է, շատ դեպքերում մեզ հետ խոսելի փոխարեն իրենք իրեր մեջ են խոսում։ Այ պետք է մենք մտածենք պաշտոնական Երևանի սուբյեկտության բարձրացման մասին, որպիսի թե առանձին-առանձին, թե փաթեթով սկզբից այդ հարցերը քննարկեն Երևանի հետ, այլ ոչ թե Մոսկվա, Վաշինգտոն, Փարիզ ձևաչափով։